Ցավալիորեն շատերը թյուրիմացության մեջ են։ Ոմանց կոչում են ռուսամետ, ոմանց կոչում են արևմտամետ։ Մինչդեռ ամեն ինչը հանգում է մի բանի. Հայաստանն ինքնիշխան երկիր պետք է լինի, թե չպետք է լինի, թե կարող է լինել, կարող է չլինել։ Ռուսամետ էլ չէ, որոշ ռուսամիտ միամիտներին կամ չակերտավոր միամիտներին պետք է հուշել, որ Հայաստանը ինքնիշխան պետություն է եւ դա չի վաճառվում, դա չի քննարկվում եւ չպետք է քննարկվի։ Եվ ցանկացած ձգտում բարելավելու հարաբերությունները այս կամ այն սուբյեկտի հետ իր հիմքում ունի միայն եւ բացառապես ինքնիշխանության շահը։ Այդ ճանապարհին կա լիքը աղբ, եւ այդ աղբի վրա գրված է Made in Russia, сделано в России։ Մենք այդ աղբը պետք է մաքրենք, այդ աղբը, որը ներմուծվում է Ռուսաստանից տարբեր ձևերով, գաղափարական աղբ, պրոքսի աղբ, նարատիվային աղբ, վախեր, կասկածներ, ինչ-որ թույն անհասկանալի։ Այդ բաները մենք վաղուց ենք մերժել ձեր հեղինակությունների հետ միասին։ Մերժելու ենք թե նրանց, թե ձեզ։ Եթե ձեզ էլ նույնիսկ թողել են, որ դուք մասնակցեք այս ընտրություններին, սա այնուամենայնիվ դեռ 21 թվականի հետևանքն է, երբ Պուտինը չկարողացավ վերազավթել պետությունը, զավթեց ընդդիմությունը եւ տարբեր բերաններով վայրահաչում է ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Մենք այդ բերանը կփակենք։ Համաձայն ես, միացիր մեզ հանուն հանրապետության։